ա շատ խառը, չգիտի էս երեխան որ մի գործը հասցնի։ Արնանալուն պես շատ կարևոր գործերով ա զբաղված։ Դավս։ Դավս։ Նստածրել եմ ստեղ, որ գոնե գետինները չմաքրի կիստիճկաներովս, գոնե ստեղ խաղա։ Եմ որ իրա մոտի մայն ես տարիքա, որ անթատ ուզումա գրքիս լինի ու նա խնդրում եմ մեկ-մեկ սենց զոհեր տամ, բայց գոնե թե նստի էլ իմի կիչ։ Բլդուղները տուտ եմ։ Ապրիզ, ապրիզ։ Ասենք ինչ կարիքա խաղալ ես սիրուն խաղալիքով, չէ։ Մենա մամայի վրցինները կավիրի։ Սուցել տալիս է, ապրիմ բոլոն, ապրիմ հրոսքը, այլ միատ քիթիկըտ բան անենք, խուտ ուտնանք, խուտ, խուտ, չեմ, տհաճամ, խորեն ու արտաշեսը դեր կնած են, իսկ մենք ինչպես միշտ ժամը 6:30-ից 7-ից արթնացել ենք ու վայելում ենք մռայլ եղանակը և իրար ներկայությունը։ Իմ սիրուն բոլո, իմ սիրուն բոլո, մոզիկներ ոնց են երկոր է, ճան, ճան, ինք իրա ճաշիկը կերել է, դա բլնի նստաճա, ապա, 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 Ահ, գզվրտվում ենք, գզվրտվում ենք, պասպիչվում ենք։ Մեր տանը շատ բարդ դարակազմիկ բանակատարվում, արտաշեսի մազերն ա կտրում խորենը, լոգասենյակում են կտրում, որտև էստեղ խալիկը արդեն ստեղան հնարա կտրելը, լոգասենյակում կտրում են, արտաշեսը մեր թնք թնգում ա, իխաչու, իխաչու, ավելի շատ չի ուզում, որ հետո լողանա, լողանալ է իրա մոտ ամեն անգամ պրոբլեմա, ամեն անգամ։ Մեն խոսքով, ես էլ դավի հետ էստեղ նստած եմ, ես մազերս որ աճել են, լրև դարձել եմ են ծելեպուզիքներ է, որ ամեն մեկի գլխի մի անտենակա, հիմա իմնա, իմ գլխին ծելի մի ամբողջ շարկ անտենա է, ես է ձերի հետ դավոյն եմ սպաղասնում, ոյ մի կեզ այրադշնիկս, էյ, մայրիկի, նո, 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 այդպես նստած ենք էլի մեզ համար, եղանակը մեկ ուզումա բազվի, մեկը նորից մրծնումա, մրծնել վանաձորի բարելի ծավաղու չէ ասել, մրթշորվումա, այդպես էլի, աշուն ձմերը հիմնականում արդեն սկսումա տնային ուրերը, շատ-շատ դուզ գաս է նոր, որ ինչ-որ արև կա բան, թեք ու սարնա, բայց որ արև կա դուրս գալ էտ գալիս է, բայց արդեն ամպամացուրդ, անձրև ծեղ եղանակներ են ու որ ասոբը տնի ոչին խոչից վիտի զտոմը կանիշմը, բայց մեկ-մեկ կայլ է դուրս գալ զուտ ոտ շուշենի � Երաշտություն է լսում, արտաշեսը համաձայնվեց, ինչ հատ ուշտով է ստեղս, երեկվանից կամ, նյարդայնանում եմ, շողբուրջան վերջացեցինք արտաշեսի մազերը կտրել, երուները կտրել, սիրուն կոգիք տեսքունին տղան, տակշտո գոհ եմ, ոտև արդե շատ-շատ էրիշ կարել մազերը, լայք, Մի փոքր քներուց հետո արթնացա, հասկացա, որ տունը ինձ ուղակի խելագարացնում, որտև բարդակ պալնիշի ու սկսեցի հավաքագրել։ Այս զարդատուպս ներքևն էի դրե շպոտվել էի, ասա աննա տենց սխալ կանեն և արտաշեսի ու դավիթի թեթև ձերքով ուղակի միատ վարի գնացած վիճակաստեղ, հիմա ես փորձեմ ուղել էտ ամեն ինչը, արտաշեսս էլ ինձ օգնում ա, մազերիս ռեզինները նույնպես վարի են տվել, էտա դասավորում, հա, տեսեք անցակացնում իրա տեղը, ես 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 փորձում եմ ձերքի հետ, պակապը կապի մեջ հորն ասում, խորենը գնում ա,
խանութ, աղբուն ենք թափելու, թափելու ու հետ կամ տակ։ Նենց եմ չեմ ես փայտի ականջողերս, տարբեր թև նոցիկներ, ինչ-որ նոցիկներ, այս տիպի բաներ եկեք դնենք ես մասում, ահա, շատ շուտ պոկվում են այդ դրանք իրանց այս բանից, չգիտեմ խի, ապսոս, ոտեր շատ սիրունիք են, դեսեք ես մեկն էլ ապոկվել, բայց հելը որ չեմ թապում, ասում կաղա ինչ-որ պետ կա օբրզներ ստեղծելիս, ահա, ես ես, ես էլ եմ շատ սիրում ես կոժնի և զամշվի ականջողերը, ստեղ հիմնական բիժուներս են էլի, ինչ բիժուներ, այսին չի ա կադրը չի ֆիքսում, տակ, բիժուները դա ոչ ազնիվ մետաղից, ոչ արծաթից, նաև պատրաստված տարբեր զարդերն են տղես, հայտեր այստեղ, սպասիբ շտո սկազալը, պաժալոստը, այստեղ, այս ականջողերիս մի թայը վարի տվեցին, երկու աղբեր սևը շատ շատ է սիրում, բայց ինչ անեմ, շատ շեցին, մնաց ես մեկը, նսերա պոգվել դնեմ, բայց եստեղ, վերջ տասավորեցի սիրտը սնգավ տեղան, նաև պատոհանագոգն եմ հավակել, ստեղ Արտաշեսի զրտիկ պրտիկներ են, ուղակի ամբողջությամ թապված են, մենակ պտի տեսնեք, հավակեցի Ինչո բանակ թիտակ մշմշում։ Այ խուլի գան։ Պատատպում արտաշ ես կամած գրխի վրա կնգնի բար։ Ոս մա սիրիք ես։ Դու չպտտվես կյանք, չպտտվես թողինքը։ Այ, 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 արտաշ ես չպտտվես ռեսկի։ Այդ դղադո էլ հալովը դմնա մուլծիկ։ Միան դա խպում է։ Ձապատարի։ Ձապ, ձապ, միատ մազերը դեմքից են կոմտար, հաբալ, թեքի մազերը, իրա մազերը սենց, իրա, իրա։ Ահը, այլ լայն ճակատը տուտեմ։ Երկու տղուկներս էլ լայն ճակատում է սիրում։ Ջան, ինչի վրա աջղայնացեր, ռետ ուզը տա պոկում, բայց դու վրա այս միատ նասկի հատքի էլ է արտաշիսը։ Հաչը, ոչ են չէ մլսում։ Այդ ձենը ամբողջ օրը ականջներիս մեջը։ Ստո էտ ասա կապիկույ։ Երի սկսել եմ այս քյորների կարամելով բանը արդնեմ խլեպցիները, ոտև զգում եմ, որ սիրտես կաղցրա ուզում վերջերս, ու որպիսի էտ կաղցրը մինիմում վնաստա, առում սրանից որակա մի քանի հատի Ինչև խորենը դասակարախում, սաստեղ ավինումա։ Մոտը սահավոր ծանկություն էղավ դիմահարդարում անեմ, որ տիկտոքներ նկարեմ ու որոշեցի դիմահարդարման մեջ ոգտագործել ռումյանը չկա, սա ինձ թվում է Primer Infused Shimmer Blush, ոչ ընպայլուն ինչ-որ մի բան առոզվի, ռումյանայա, թե չէ չգիտեմ, տեսեք ձերքս, բայց ռումյանայի տեղ հաստատ կծարայ եմ, պես որ գոլ։ Շողովուրդ ճան, չվախենակ, ես եմ, չվախենակ, ուղակյան նայ մոտ եկել էր էլի վանտասյան ու ինքը որոշել է, որ տիկտոքը նկարել ամեն օր նույն կերպարում, այդքան էլ հետաքրքիր չի, ստեղծել եմ կերպար իսպադրուշտղ սերես, ոնց որ ասում են, ինչ կարտանը հավակագրել եմ ու ստեղծել եմ այսպիսի սիրունի կերպար, ինչ հատադուր կարիս, վեպենուշկաներ եմ մի քիչ արել, մի խոսքով, ոչ
ոչ սովորական եթերային կերպով, կարծես թե ֆեյա լինեմ, այնպես որ ես գնացի TikTok-ներ նկարելու, հետո դուք միանում դես կխոսենք, մի հատ էս ամեն ինչն են, միասին կմաքրենք դեմքիցս ու կփորձարկենք իմ նոր կրեմային միջոյլուց, որը քանի օրա պահում փայփայում եմ, որ ձեր հետ փորձարկեմ։ Մտածում եք ինչու է հետևս այս մութ տարածություն, ոչինչ չկա, ողակի սև կտրա կախված։ Որ ճիշտ ասեմ, այսօր այդ կրեմ օգտագործելը չեղարկվեց, որովհետև լվացվում է իմ նատուրալ իմ բանը, որ կա այդ դեմքի դրանով, ու պատահաբար շատ լցվեց, ու ես ստիպված երկու տակ լվացվեցի, համակիաժը լավ կմաքրվեր այդ պարագայում, համել ափսոսեր էլի, ու չեմ ուզում երկու տակ լվացվելուց հետո մի հատ էլ բան անեմ, նորից երրորդ բանը փորձարկեմ դեմքիս, չեմ ուզում էլ խառնեմ, դրա համար կմնա վաղը, հիմա մենակ քրտինքների յուղ կսեմ, որովհետև բանը ինքը չեմ կամ էլ հավաքեմ, որովհետև քրտինքների ձենով էի գույնը ստացել ու ինքը մի տեսակ շատ չորացել է, տհացկացողություն ա դեմքիս, ավելի լավ է մի հատ հիմա խոնավեցնեմ, ու ինչն ա դժվար էս մակիաժներից հետո հավաքել շուրջը, որտեղ բարդակա, ասը խոյնը նուրը առ է, որովհետև իմացել ենք, որ նուրը ադունա ջրի կացում, հեմոգլոբինի համար էլ է լավ, մի խոսքով, դամա որոշեցինք ընտանի օքանդերս նուրը ուտենք այս քանի ժամանակտեղ, ես որ ասեմ նուր սիրում եմ սուտ կրնի, կարողա տարիներով չուտեմ հեջ միացիրտս է չուզի, բայց մի բան եմ անում ես օգուտա, անկախ քեզնից արդեն ավելի լավ է սիրա հանդեպ դրամադրվում, սյո, գնամ խանուս տեսնեմ խորեն է ինչ անում, հան կյանքս, ասա, Արտաշեսը կողքը զուգա անան ստաց, տեսնուք ինչ հաջելի մնորդում եմ ես աշխատում, ասա ինչա, յոպը հիշեմ, նախ ով ակ ես թույլ տվեց ամոն վերցնել, դու ատամները ծավում ա, այսօր մի հատ խնդրես տվեց, քանի հատ ես գցե բերանդ, մի հատ, չոտը շատ մեծ ա մի հատի համար, ճիշտ ասա, Խորենը եկավ խանութից եւ վերել է Արտաշեսին։ Խոր, հա այս են կոլեկցիանը, հələ բացի տեսնենք։ Ես մոռացել եմ, որ այս տիպի կոլեկցիա, ես գիտեի են Forgay Top Kindernight Agridos Eka Դավիթն էլ արտնացել է, ուզում եմ տեսնեմ նորի գրուշկայա, թե չէ ու անցնեմ մոնտաժիս։ Հələ մի հատ նայի ստուգենք։ Հապա, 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 ձիկի ասաց։ Նովը է, բայն չի սենց ուրախը, որտեղ ես պետք է սան իր պաստորկա, որտեղ ես կոշիկ է ամա, պետք ալեպու ալ, բայ վերև ես եմ կուտ թշերին, այդ գեղեցիկ չնաշխարիկ արա գեղեցիկ, մի խոսքով այսքանը իմ տղային գովերքեցի, իսկ հիմա գնացի մոնտաժ անելու,